Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր ուրբաթ է։ Իսկ դա նշանակում է, որ Ջեյնուսն ամփոփում է անցնող շաբաթը։ Վերջապես, երիկամային անբավարարություն ունեցող մարդիկ հենց ախալքալակում կկարողանան անցնել իրենց անհրաժեշտ դիալեզը։ Դիալեզի կենտրոնը կբացվի ախալքալակի հիվանդանոցի նկուղային հարկում։ Արդեն 5-րդ տարին է ցկցվում է ախալքալակում հեմոդիալեզի կենտրոն բացելու հարցը։ Այն պետք է բացվեր ներկայիս շտապօգնության շենքում, երբ որ նոր շենք կառուցվեր շտապօգնության համար։ Սակայն այդ շինարարությունը դեռ չի սկսվել։ Ախալքալակի հիվանդանոցի մենեջեր Ալեքսան Թորոյանն ասում է, որ հեմոդիալեզի կենտրոնը որոշել են բացել ախալքալակի հիվանդանոցի նկուղային հարկում։ Ախալքալակի մունիցիպալիտետի մի քանի գյուղի դպրոցներում ուսուցչի թափուր աշխատատեղեր կան։ Կոթելյա գյուղի դպրոցում պահանջվում է մաթեմատիկայի, ֆիզիկայի և անգլերենի ուսուցիչ, Գումբուրդոյում կենսաբանության ուսուցիչ, իսկ Թախճա գյուղում պահանջվում է հատուկ ուսուցիչ, Կուլիկամի դպրոցում քիմիայի ուսուցիչ։ Ինչ կապ ունի Ղրիմի կամրջի պայթունը ախալքալակի հետ։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը հայտնել էր, որ Ղրիմի կամրջի պայթունի կազմակերպիչը Ուկրաինայի ռազմական հետախուզության ղեկավարն է և հրապարակել էր մարդկանց անուններ, ում համարում է գործի մասնակից։ Այդ մարդկանց թվում է Արթուր Տերչանյանը ախալքալակից, ով բեռնափոխադրում է կատարել Փոթիից Հայաստան, այնուհետև Ռուսաստան, որտեղ բեռը տեղափոխվել է այլ բեռնատար։ Վերջինս պայթել է հոկտեմբերի 8-ին Ղրիմի կամրջի վրա։ Հարազատներն Արթուրի մասին տեղեկություն չունեն։ Նրանք միայն լսել են, որ գործում նահանդես է գալիս որպես վկա, և պնդում են, որ նա իրականացրել է պատվերով բեռնափոխադրում, և որ պայթունի հետ ոչ մի կապ չի կարող ունենալ։ Վերջապես սկսվեցին ախալքալակի Ջիվանու անվան զբոսայգու վերանորոգման աշխատանքները։ Ներկադրությամբ քանդվել է ցանգապատը և տարածքը մաքրել են ծառներից և թփերից։ Վերանորոգման աշխատանքներն իրականացնում է ԿԱ ընկերությունը 580 000 լարիով։ Աշխատանքները կիրականացվեն երկու փուլով և կավարտվեն 2023 թվականին։ Այս նախագծի վերանորոգման արդյունքում զբոսայգին լրիվ վերափոխվելու է և ունենալու է այլ տեսք։ Անոթևան շների խնդիրը ախալքալակում սպասում է լուծման, իսկ այդ ընթացքում շները կծում են բնակիչներին։ Վերջին դեպքը գրանցվել է մի քանի օր առաջ։ Հանրային առողջապահության տվյալներով տարեսկզբից մինչև հոկտեմբերի 10-ը ախալքալակում գրանցվել է մարդկանց վրա կենդանիների հարձակման 75 դեպք։ Մեծամասամբ դրանք շան կծոցի դեպքերն են, ինչպես տնային շների, այնպես էլ անոթևան։ Հեռախոսային հավելվածում, որով ավելի է հեշտանում պահպանվող տարածքներ այցելելը, դեռևս ճավախքի պահպանվող տարածքները ներառված չեն։ Պահպանվող տարածքների գործակալությունում նշում են. Հավելվածը դեռ վերջնական պատրաստ չէ և աշխատանքներն ընթացքի մեջ են։ Տարական պայմանների բացակայության պատճառով ափնյան օր-օրի դատարկվում է։ Ախալքալակի շրջանի ափնյա գյուղում ոռոգման ջուր, գազ չկա։ Խմելու ջուրն էլ ոչ բոլորին է բավականացնում։ Ճանապարհի բարեկարգումը սկսվել է, բայց դեռ գյուղ չի հասել։ Անայիկ Ստելմաշովը 16 տարեկան ախալքալակցի հայտնի դաշնակահարուհի է։ Նա ամենահամերգ տվեց Երևանում։ Հոկտեմբերի 10-ին Երևանում Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունեցավ ախալքալակցի տաղանդավոր դաշնակահարուհի Անահիտ Ստելմաշովի մենահամերգը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Կարեն Դուրգարյանի դիրիժորությամբ։ Ընթանում է Վրաստանի տարածաշրջանային ֆուտբոլային առաջնությունը։ Ախալքալակի Աբուլ թիմը բավականին հաջող է առաջ գնում առաջնությունում, սակայն լինում են և պարտություններ։ Վրաստանի ֆուտբոլի առաջնության երկրորդ մրցաշարի շրջանակներում հոկտեմբերի 12-ին ախալքալակի Աբուլը սեփական դաշտում 4-3 հաշվով պարտվեց Թբիլիսիի Իբերիա 2010 թիմին։ Արդյունքում Աբուլը հաջորդ հանդիպմանը կխաղա Կոլխի թիմի հետ, որը կկայանա հոկտեմբերի 19-ին Թբիլիսիում։ Այսքանն էին այս շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Մնացեք բարով, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ։